Թանկագին հայրենակիցներ, ամանորը իղ ձերի, ցանկությունների, աղոտքի, բայության, կարոտների հղման տոն է, ընտանեկան տոն։ Դա աստված, որ բոլորիդ իղ ձերը կատարվեն։ Գալով շնորհավորանքին, ապա ես արդից օգտվելով, որ Ֆորտունա հեռուստաընկերության եթերը դիտում են ոչ միայն Լոռու, այլև Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում, նաև արտասահմանում, ցանկանում եմ բոլոր մաղթել, որ լավ փոխ տարի։ Շնորհում եմ առաջին հերթին մեր զինվորներին, սպաներին, նրանց ծնողներին, հեռավոր և մերձավոր Սփյուռքի մեր հայրենակիցներին, նրանց, ովքեր իրենց ընտանիքը պահպանելու, կերակրելու համար մեկնել են արտագնա աշխատանքի, նրանց, ովքեր այսօր հայրենիքում են, իրենց հայրենի օջախում և հույսերով լեցուն սպասում են նոր տարում, թող այս փոփոխությունները ընթացիկ տարվա դեպի լավը տանեն մեզ, դեպի բարություն, դեպի այն տեսլականների իրականացում, որ մենք ձեզ հետ միասին միշտ սպասում ենք, և դա ասված, որ սա վերջնական սպասման տարին լինի, սկսվի իրագործում, շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։